Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է։ Այսօր մեզ հետ արտակարգ եթերը լինելու, որովհետև մենք այսօր նախ եւ առաջ եթերը վայելու ենք երկուսով իմ գործընկերոջ հետ, Փափուկ Ուժ հաղորդաշարի հեղինակ եւ վարող, ինչպես նաեւ ադրբեջանական ԽՍՀ-ից հայ փախստականների համագումարի համակարգող Մարիամ Ավակյանը, իսկ ամենակարևորը այն է, որ մենք տեսակապով կապված ենք Արցախի հետ եւ զրուցելու ենք միջազգային ագետ, վերադարձ դեպի քարվաճար հասարակական կազմակերպության նախագահ Դավիթ Եղիազարյանի հետ։ Ողջունում եմ ձեզ։ Երևի բնական կլինի, որ առաջին հարցը լինի այն մասին, թե ինչպես է ձեզ մոտ հոգեբանական, բարոյահոգեբանական վիճակը, դուք բանտարկված եք արդեն ամիսների վեր, ուրեմն ադրբեջանական այդ շրջափակման մեջ, և օրերս էլ արգելեցին անգամ այդ հումանիտար բեռները, որոնք որ ռուս խաղապահները և կարմիր խաչը կարողանում էին անցկացնել։ Հիմա փաստորեն լրիվ բլոկադա է, և ինչպես են զգում արցախցիները։ Ահա, ինչպես շատ ճիշտ նկատեցիք, այո, շատ նման է բանտարկությանը ամեն ինչ, այսինքն բնականաբար ազատ տեղաշարժի փակ լինելը, բնականաբար այն բոլոր արգելքները, որ կան, այո, նմանություն կա բանտարկության, բայց բարոյահոգեբանական տեսակետից չեմ ուզում պաթոսիկ, պաթոսային հնչի, բայց մարդիկ բարոյահոգեբանական տեսակետից արտական են տրամադրված, այսինքն դե բնականաբար մարդիկ այս դժվարություններից նեղվում են, բնականաբար դժվար է հատկապես օրինակ փոքր երեխաների համար, ծերերի համար, բայց մեծ հաշվով մարդիկ այս ամեն ինչին տենց արտական են տրամադրված։ Այո, դե վերջին օրերի իրադարձությունների հետ կապված կրկին լրի փակվեց փաստորեն տեղաշարժը, և նաև թե սննդամթերք, թե տեղամիջոցներ այլևս չեն մտնում, նաև արգելվեց կարմիր խաչի երթևեկությունը։ Դավիթ, ես ուզում եմ մի հատ հարց կա, ընդհանրապես միջազգային իրավունքի դաշտում, նույն միջազգային կառույցին կարմիր խաչին արգելափակել, մարդկանց հասցնել անհրաժեշտ, առաջին անհրաժեշտության հումանիտար օգնությունը, որքանով իրավունքի դաշտում է։ Դա ուրեմն այս պահի դրությամբ երևի մի քանի երկիր կա, որտեղ սենց այս վիճակում ա կարմիր խաչը, ասենք մեկը Թալիբանն ա, որ արգելել ա Աֆղանստանում, չնեմ մեն բանը, Իլիպը, հա, Իշիպը, ISIS-ը հայտնի բանում, Սիրիայում, և Ադրբեջանը, այսինքն ընդհանրապես մի քանի տեղ կա ամբողջ աշխարհում, որ կարմիր խաչը այս պայմաններում ա աշխատում, և դրանցից մեկը Ադրբեջանն ա փաստորեն։ Այսինքն նույնիսկ, չգիտեմ, այն աֆրիկյան շատ ապստամբական խմբեր, որոնք համարվում են ինչ-որ ծայրահեղ, հետամնաց, ծայրահեղ, անքաղաքակիրթ, սենց զինված խմբավորումներ, նույնիսկ նրանք կարմիր խաչին երթևեկությունը չեն խոչընդոտում։ Այսինքն այս պայդրությամբ ընդամենը մի 3-4 տեղում արգելված կարմիր խաչի գործունեությունը, որոնցից մեկը պաստորեն Ադրբեջանն է։ Այսինքն Ադրբեջանը գնալով ավելի է մոտենում այդ նույն սիրական ծայրահեղական խմբավորումներին կամ, չգիտեմ, Թալիբանին, նույն իրանց այդ զինվորների ռազմական հանցագործություններով, նույն պետական խոսույթով, նույն այս կարմիր խաչի պաստորեն գործունեության խոչընդոտումներով։ Այսինքն մենք միջազգային իրավունքի տեսակետից բնականաբար դա խիստ անթույլատրելի մոտեցում Ադրբեջանի կողմից, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ փաստորեն չկա որևէ լուրջ ճնշում Ադրբեջանի վրա այս հարցում, այսինքն հա խոսքերի մակարդակով, այս վերջերս Ամերիկայի Սենատի հետ արտաքին հարաբերությունների
հանձնաժողովում հարց ու պատասխաններ ապագա դեսպան հետ Ադրբեջանը, ինքը շատ լավ բնութագրեց իրավիճակը, այսինքն ասաց, հա, մենք կոչեր անում ենք, մենք ճնշում ինչ-որ ձևով բարերով գործադրում ենք, բայց դա այսքան բան էլի, ինչ եք ուզում մեզնից։ Այսինքն, հա, զուտ բարերի մակարդակով, հա, ինչ-որ բոլորը մտահոգված են, բոլորը կարեկցում են, բայց դա բնականաբար չի օգնում։ Դավիթ, եւս մի էսպիսի դիտարկում, որ փաստացի ստացվում է, որ ահաբեկչության դեմ պայքարի մոտիվացիայի տակ Ադրբեջանը այսօր Արցախի այդ բեկորի նկատմամբ տանում է վայրակ ահաբեկչական գործողություն։ Կարող ենք այդպես բնութագրել։ Ահա, բնականաբար ցանկացած պետություն, ցանկացած հատկապես բռնապետական պետություն ինչ որ գործողություն անելուց, այսինքն հայելային մեղադրանքներ է հնչեցնում, այսինքն ոնց էր Ուկրաինայի վրա հարձակվելուց առաջ Ռուսաստանը այնտեղ ահաբեկիչների, նացիստների, չէ՞, ինչ որ սենց, այո, դենացիֆիկացիա, հա, ամերիկան, չգիտեմ, Իրաքի վրա հարձակվելուց առաջ ինչ որ քիմիական լաբորատորիաների մասին էր խոսում եւ այլն, որոնց մասին տենց էլ ապացույցներ չներկայացրեցին եւ այլն։ Եվ միջայլոց շատ հետաքրքիր է, որ օրեր առաջ նաեւ Ռուսաստանը մեղադրեց ԱՄՆ-ին իբր թե հակաբեկչական, չէ՞, գործողությունների նախապատրաստման, այսինքն Արցախում, եթե հրաժարվեն Ստեփանակերտ Բաքու ուղիղ երկխոսությունից, եւ սա էլ տեղեկատվական ֆոնի պատրաստում է պաստորեն հետագա գործողությունների համար, այսինքն Ներողություն Դավիթ, ես մի ճշտում ունեմ, ուզում եմ վստակ դուք ասեք, ունեք դուք որևէ տեղեկություն այն մասին, որ իրոք Արցախի եւ Ադրբեջանի կողմերը իրար հետ ինչ որ բանակցության փորձ են արել, կամ ասենք այդ սպառնալիքը, որ կանով է իրական եւ ոչ հնարովի? Շատ լավ, դե փորձեր եղել են այստեղ տեղակայված ռուսական զորախմբի միջնորդությամբ, նո, չեմ ասում խաղապա, որտեվ դա զուտ հրճակագրորեն է այդ անունը, այսինքն փաստացի նրանք խաղապա չեն, զուտ ինչ-որ անհասկանալի գործառույթներով զորախումբ են, եթե չասել ավելին, բայց այսինքն եղել են միայն նրանց միջնորդության բանակցություններ, ինչպես վերջերս հենց Արցախի արտգործնախարարությունը շատ լավ շեշտեց, դա բոլոր ձեռք բերված պայմանավորվածությունները փաստորեն չեն կատարվել Ադրբեջանի կողմից։ Իսկ չեն կատարվել այն պարզ պատճառով, որ այն կողմը, որը որ պետք է հետևեր դրանց կատարման, այսինքն այն կողմը, որը որ միջնորդություն էր ստանձնել, փաստացի ոչ մի ձևով չի հետևել, քանի որ շահագրգիռել չէր։ Ինչ վերաբերում է ճնշման պահով, ես սենց ասեմ, նո, ես վստահ եմ, որ հաստատ ինչ-որ գործընթաց կա, քանի որ մանրամասներ չգիտեմ, չեմ կարող պնդել, բայց ես վստահ եմ, որ թե Ամերիկայի Միացյալ Նահանգների, թե Եվրոպական Միության միջնորդության այդ կետերից մեկը հաստատ նաև Բաքու Ստեփանակերտ ուղիղ երկխոսության թեման է, բնականաբար Ադրբեջանը այս հարցում չի համաձայնվելու հավասարը հավասարի խոսել Ստեփանակերտի հետ, ինչը այս պահին կոնկրետ մեր օգտին է, որովհետև դա ձգձգելու է բանակցությունները, դա ձգձգելու է ներկա իրավիճակը այնքան, ինչքան որ կարողանա Հայաստանը դա օգտագործել իր շահերից։ Չեմ կարծում, թե ինչ-որ սենց խիստ ճնշում կա, ոչ այդքան ճնշումը հաստատ կա Ստեփանակերտի վրա, ինչքան Բաքվի, ես վստահ եմ, որովհետև առաջինը հենց Բաքվին ձեռնտու չի, որ լինի Բաքու Ստեփանակերտ ուղիղ երկխոսություն։ Այսինքն դա լիարժեք, լիովին հակասում է այն քաղաքական ուղղությանը, այն քաղաքական կուրսին, որը այս պահին Ադրբեջանում տանում է Ալիևը, եւ դա ոնց որ իր բարձրացրած նշաձողից հետ քայլ կլինի, իսկ դա կնշանակի լիքը ներքին խնդիրներ։ Շատ լավ, սիրելի բարեկամներ, ես ուզում եմ հիշեցնել եւ առանձնապես ձեզ Դավիթ ասեմ, որ հիմա հաղորդումը ուղիղ եթերում
նայում են ոչ միայն Հայաստանում, այլև Սփյուռքում, ուստի Սփյուռքին ևս շատ հետաքրքիր կլինի, եթե դուք մի փոքր մանրամասն ներկայացնեք այդտեղ տիրող իրավիճակը, և սոցիալական, և բարոյահոգեբանական, և ռազմական, ինչ չափով եք դուք պատրաստ դիմակայել ադրբեջանական այդ սադրանքներին և այլն, և նաև ուզում եմ դիմեմ Սփյուռքի մեր հայրենակիցներին, որ հնարավորություն կա նաև ուղիղ հարցերով դիմել պարոն Եղիազարյանին, եթե ըստ էության Արցախին ասելու բան կա. Ես կխնդրեմ ուղղակի չշարաշահենք այդ խնդիրը, այլ զուտ, եթե հստակ հարցեր կան և ինչ-որ բաներ ուզում եք ասել, ապա խնդրեմ. Եվ այսպես, եթե թույլ կտայք ինձ, ես մի հեռախոսազանգ ընդունեմ, բայց ես նախ կուզենայի, որ դուք, պարոն Եղիազարյան, ձեր ասելիքը ասեք Սփյուռքին. Շատ լավ, դուք հարցրեցիք ընդհանուր իրավիճակի մասին, ասեմ, որ սկսենք հա սոցիալ-տնտեսականից, փաստացի, քանի որ Կրկին փակվել է, ուրեմն լրիվ ամբողջությամբ արգելափակվել է ճանապարհը, այս պահին, հենց կոնկրետ այս պահին դեռ չկա ծայրահեղ խնդիր Պարենի և տեղամիջոցների, բայց բնականաբար դա մոտ ապագայում, եթե այսպես շարունակվի, մոտ ապագայում բնականաբար կծագի նման խնդիր, իհարկե ներքին առումով որոշ չափով Արցախը ինքնաբավ է որոշ հարցերում սննդի տեսակետից, բայց բնականաբար երկարատև ամբողջական բլոկադայի դեպքում դա չի հերիքացնի, դա չի բավարարի տեղական նմնարտադրանքը ամբողջությամբ չի բավարարի տեղի բնակությանը, բնականաբար նաև նույն խնդիրը կառաջանա դեղորայքի հետ կապված, բարեբախտաբար այս ամիսների ընթացքում, թե նաև դրան նախորդած ընթացքում ինչ-որ քանակությամբ բուժամիջոցներ կուտակվել են, պաշարվել են, այնպես որ ինչ-որ ժամանակ դա այդ հնարավոր կլինի, ուրեմն հաղթահարել։ Բարոյահոգեբանական տեսակետից սկզբում ինչ-որ չափով խոսեցի դրա մասին, բնակչությունը բնականաբար այս ամեն ինչը այդքան էլ հաճելի չի, այս վիճակը այդքան էլ հաճելի չի, բայց մարդիկ փորձում են համակերպել, այո, շատ աշխատատեղեր փակվել են, հատկապես ուրեմն ծառայությունների ոլորտում, առևտրի ոլորտում շատ հիմնարկություններ փակվել են, այսինքն այն ամեն ինչը, ինչը որ կապված էր շարժի հետ, գնալ գալու հետ, օրինակ նույն հյուրանոցային բիզնեսում շարժ չկա այս պայդրությամբ, դե բնականաբար զբոսաշրջիկներ չկան, տարածք եկողներ չկան, բայց ընդհանուր չեմ ասի, թե սենց շատ անկումային, խիստ անկումային են տրամադրությունները, վերջի վերջո հատկապես այն մարդիկ, ովքեր 90-ականների սկզբին են արդեն ինչ-որ չափով ապրել, հա, այսինքն հիշողությունները արդուն են այդ ժամանակվա այդ կապած, իրենք հետ կհիշեն, հենց Արցախում նույն վիճակն եղել, նույնիսկ Երևանում, այսինքն սննդամթերքի և այլնի այդ կապած խնդիր կար, այնպես որ այդ առումով ինչ-որ չափով մարդիկ հասկանում են իրավիճակի լրջությունը և չեն տրվում այս նաև հոգեբանական գրոհներին, քանի որ այս ամեն ինչի նպատակը նաև բարոյապես, հոգեպես կոտրելն է տեղի բնակչությանը և ընդհանուր ամբողջ Հայաստանի հայերին, ոչ միայն Արցախի։ Տիգրան, թույլ կտաք մեկ երկու խոսքով, համեցեք, իհարկե։ Ուրեմն շատ լավ Դավիթ Հնոր հիշեցրեց, որ 91 թվականին, այսինքն 1988-ից լղիմը ամբողջովի շրջափակման մեջ էր և դա ի վերջո հանգեցրեց ռազմական գործողությունների, բայց վերջերս լրացավ Շահումյանի անկման 31-ամյակը և Շահումյանը 4 տարիներ, խորհրդային Շահումյանը 4 տարիներ գտնվում էր շրջափակման մեջ և ի վերջո ռուս-թուրքական տանդեմը հայաթափեց Շահումյանի շրջանը։ Ես մեծ, այսպես, բացարձակ չէի ուզենախուճապ փոխանցել Արցախի ժողովրդը, հասարակ հատկապես ժողովրդը, հողին կարճած, իր շարքային աշխատանքին ընտանիքի հոգսերով ապրող մարդը ամուր է և հպարտ, բայց եկեք հիշենք, որ 20 թվականի պատերազմի ժամանակ ողջ Սփյուռքը եռում էր,
բոլոր քաղաքներում միտինգներ էին տարբեր տեսակի պաստառներով, կոչերով համախմբված։ Ես այսօր Սփյուռքում որևէ աղմուկ չեմ տեսնում։ Հայրենակիցներ, Սփյուռքում անշուշտ շատ հանգիստ է, ամեն ինչ շատ լավ է, ամեն ինչ ջերմ ու կոմֆորտ է, բայց Արցախի այդ փոքր բեկոր այսօր պատերազմի մեջ է ընդվորում, շատ ավելի դաժան մեթոդներով պատերազմի մեջ է։ Եվ մի բան է, երբ որ դեմ առ դեմ զենքով են գալիս մի դեպքում, մի այլ է, երբ որ դու երեխայի համար թեյ պատրաստելու նույնիսկ շաքարավազ անգամ չկար մի պահ։ Կոչ եմ անում Սփյուռքին ոտքի կանգնել, պատերազմը մեծ թափի մեջ է, սա կարող է լինել վերջի հարվածը Արցախի այդ բեկորին, հատկապես լավ հասկացեք, որ այսօր Ադրբեջանի մեջքում ամուր կանգնած է Ռուսաստանը։ Ռուսաստանը, որ 1957 թվականին թուրք-ռուսական պայմանագրով սկսեց ջախջախել Մինսկի խումբը, այսօր Մինսկի խումբը չկա, Մինսկի խմբի բանակցային գործընթացը չկա, այսօր Արցախի որպես հանրապետություն նրա մասին խոսակցություն չկա։ Միայն մենք տեսնում ենք, որ շատ ավելի մեծ սպառնալիքներ են բերում, ընդ որում դեպի Հայաստան արդեն հենց հայկական իշխանությունների ձեռքով, հայտարարելով, որ Արցախը Ադրբեջան է։ Արցախը Ադրբեջանը ես վերջերս տեսնում եմ մի սորոսացին երևույթի, որ ասում է, դե դուք ինձ ապացուցեք, որ Արցախը կորցնելուց հետո Հայաստանն էլ կկորցնենք։ Եթե դուք ընկալում եք, որ Արցախը Ադրբեջան է, նշանակում է, դուք ընկալում եք, որ 30 տարիներ Արցախը օկուպացված է եղել Հայաստանի կողմից, եւ դրա համար ռազմական փոխհատուցումներ է պետք։ Հայաստանում քար չի մնա այդ պարտքը տալու համար նույնիսկ։ Բայց խնդրում եմ, Տիգրան, որևէ միջազգային փաստաթղթի մեջ դուք չեք գտնի ֆիքսված, որ Հայաստանը օկուպանտ է կամ ագրեսոր է։ Միակ փաստաթուղթը, որ կասկածի տակ է դրել Հայաստանը, դա նոյեմբերի 9-ի այդ թուղթն է, որտեղ մի կետով նշվում է, որ Հայաստանի Հանրապետությունը հետ է վերադարձնում քաշաթաղն ու քարվաճառը։ Էստեղ էր, որ տարօրինակ անտեղյակ մեր իշխանությունները տեղ թողեցին, որ վաղը անհրաժեշտության դեպքում Հայաստանին իրոք ավերեն, Արցախը կոտրելուց, կորցնելուց անմիջապես հետո։ Այսինքն Արցախի այդ բերկորի կորուստը միանշանակ Հայաստանի կորուստ է։ Սփյուռք, ես ձեզ կոչ եմ անում ոտքի կանգնեք, ձեր միտինգներով, ձեր պահանջներով, արտաքին գործերի գերատեսչություն Հայաստանում ես չգիտեմ ինչով է զբաղված, ես իրոք չգիտեմ ինչով է զբաղված, որովհետև եթե ինքը իմանար իր օրապլանը, ինքը անպայման Սփյուռքի ակտիվ բջիջների հետ կաշխատեր, եւ այսօր ողջ Սփյուռքը ոտքի կկանգներ, որովհետև շատ լավ հասկանում էր, որ պատերազմի ամենածանր փուլերից մեկն է։ Եթե այսօր չդիմացավ Արցախը, մենք կորցնում ենք Հայաստանը։ Ես փորձեմ հեռախոսազանգ ընդունել, բարև ձեզ, դուք եթերում եք, խնդրում եմ հակիրճ ձեր միտքը ասեք, բարև ձեզ։ Ինչպես եք։ Խնդրեմ, համեցեք։ Այո։ Տիգրան ջան, դուք եք, հա, ոնց էր ասին պատասխանում։ Ես կարող եմ ուրիշ հաղորդման ժամանակ եմ զանգարել։ Չգիտեմ, երևի։ Մարինա Պողոսյանն էր զանգել։ Ոչ, ոչ, մեր մոտ ուրիշ հաղորդումա կներեք։ Ցավոք սրտի մեր հեռուստատողները նայում են նաև մեր YouTube-յան ալիքը եւ միշտ չի, որ ճիշտ հաղորդման ժամանակ են զանգարում։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Լսում ենք ձեզ։ Ինչպես եք։ Ես մեր Տիգին Մայրավին եմ ուզում պատասխանեմ, որ Սփյուռքից պահանջներին էր։ Տիգին Մայրան, 20 տարի Հայաստանը ղեկավարել են Ղարաբաղցի ղեկավարները, պրեզիդենտները Քոչարյանը եւ Սերսարքսյանը։ 20 տարվա ընթացքում Հայաստանը կարող էր ունենալ ատոմական ռում, ոչ թե 7 շրջանները տային, Ղարաբաղ հիմա տանք, Ալիևը հիմա Հայաստանն էլ է պահանջում։ Ինչ եղել է մեզնից եղել, որ այսօր մեզի է վերադառնում։ Սպյուրքը արդեն հոգնել է, 30 տարի Սպյուրքը ինչ ասես արել է, ուղարկել է։ Շնորհակալություն, բայց ես պիտի ընդհատեմ, եթե Սպյուրքը հոգնել է, ուրեմն պիտի հոգնի նաև զանգահարելու։ Եկեք այսպես անենք, մենք ահա զանգում ենք իրավիճակի մասին, խոսում ենք Արցախի հետ, ուղիղ Ստեփանակերտի հետ կապ է, եւ ես կարծում եմ, որ Սփյուռքի մեր հայրենակիցներից
ես շատ կզարմանամ, եթե շատերն են այսպես մտածում, որ իրենք հոգնել են, եթե հոգնել եք, մեր հաղորդումները մի նայեք։ Ուրեմն, եւ այս մտնոլորտը, որ սարկում եք, Սայա մեղավոր եղել, արցախցի եղել, լորեցի եղել, թե ինչ է եղել, եթե դուք այդ տրամաբանության մեջ դիտեք մեր գործընթացը, մենք որևէ ապագա չունենք։ Տիգրան, ես հայությունը կհամեմատեմ ծառի հետ, արմատը Հայաստանն է եւ Արցախը, սփյուռքը տերևներն են, եթե տերևը հոգնել է, դեղնում, ճլորում եւ ընկնում է ծառից, այնպես որ ճլորեք եւ ընկեք, ով որ հոգնել է Արցախից եւ Հայաստանից։ Եվս մեկ հեռախոսազանգ փորձեմ ընդունել, բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, Տիգրան, շնորհավորում եմ ձեզ, դու շատ լավ մարդ եք, ձեր հույզը շնորհավորում եմ։ Ես մի հարց ունեմ, որ ես պարուն, որ հեռախոսում ա, եսի կարծիմ նիկոլայական ա, որովհետև ոչ մի սմուկի հայ իրան չի անջատում Արցախից Հայաստանից, Հայաստանի սիրտը Արցախն ա, Հայաստանի սիրտը Վահանն ա, որ էդի փրկում ա Հայաստանին, ես ես մարդիկ իրան չի դիտակ խոսեն, սենք հայ չեն սկի, սենք հավաքված են Ամերիկայում ասպուրկի անունից խոսում են, որ իբրև մեզի չի հետաքրքրում Արցախը, մենք շատ ենք հոգնել, դու ասեմ մեղրան հոգնել ես, այս ես պաներ ես ասում։ Շնորհակալություն, շնորհակալություն, ես կարծում եմ, որ իրենց մենք ասեցինք, ինչ որ պիտի ասեինք, եվս մեկ հեռախոսազանգ ընդունեմ և անցնենք մեր հարցերին, բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, այո, լսում ենք ձեզ։ Խնդրում եմ ձեզ ասել, ինչն ա պատճառը, որ 2004 թվականին, եթե պարոն Քոչարյան Քոչեցյանը ամբողջ հայ ազգին արտասահմանի կտրեց ընտրելու իրավունքի, ինչն ա պատճառը, որ չեք վերականգնում, վախենում եմ, որ ամբողջ սյուրքահայը դուրս կգա իր ազգեն, ինչն ա պատճառը, ինչին մենք ստեղ… Շնորհակալություն, շատ կարևոր հարց եք բարձրացնում, և այստեղ ես ուզում եմ այդ հարցին ավելացնել նաև սփյուռքի ընտրության իրավունքը, իհարկե սփյուռքը իրոք ճիշտ եք ասում, որ ժամանակին ուներ այդ իրավունք, այսինքն սփյուռքը չէ, դա Հայաստանի քաղաքացիներն էին, որոնք գտնվում էին Հայաստանից դուրս, այդ իրավունքը նրանք ունեին, բայց Քոչարյանի ժամանակ իրոք այդ իրավունքը վերացավ տարբեր պատճառաբանություններով, և հիմա ներկա իշխանություններն էլ չեն վերականգնում, որովհետև սփյուռքում Հայաստանի քաղաքացիները իրենց ավելի ազատ են երբեմն զգում բոլոր տեսակի ճնշումներից և ավելի անկախ են իրենց մոտեցումների հարցով, բայց եկեք հիմա վերադառնանք նորից Արցախ։ Մարիամ, ձեր կարծիքով ինչ պիտի անի հիմա Արցախը և ինչ պիտի անի Հայաստանը, ինչ որ անում է Հայաստանը մենք տեսնում ենք, դա ես չեմ կարծում, որ նպաստում է Արցախի հարցի որևէ ձևով լուծմանը։ Եվ իմ հարցը, պարոն Եղիազարյան, հետևյալն է, ինչ եք դուք զգում, երբ լսում եք Հայաստանի իշխանություններից նման անհասկանալի դիրքորոշումներ։ Սենց, եթե կարելի է ձեր, ուրեմն, հեռուստադիտողների հարցերին մի փոքր, հա, անդրադառնամ Հայաստան ձեզ, հա, այստեղ էս անընդհատ այդ խոսույթը, որ առաջ է տարվում, այնա, որ երկար ժամանակ, հա, արցախցիներն են ղեկավարել երկիրը, թալանել են եւ այլն, նո, նախ սկսենք նրանից, որ դրանցից միայն մեկն էր արցախցի, մյուսը սյունեցի էր, այսինքն Սերժ Սարգսյանը սյունեցի էր, արցախցի չէր, այդ մեն տրամաբանությամբ մենք կարող ենք ասել, որ օրինակ դե հիմա Իջևանցի է երկրի ղեկավարը, բերեք Իջևանը հանձնենք, հանգիստ ապրենք, կամ առաջին նախագահ Հալեպից էր, բերեք Սփյուռքից ազատվենք, հանգիստ ապրենք, այսինքն նույն այդ տրամաբանությունն է դառնում, չես կարող մի հոգու վատ արարքների պատճառով ամբողջ այդ տարածքի բնակչությանը թիրախավորել, և Մարիամի, ուրեմն, ասացածը վերաբերյալ Սփյուռքի դերին, այո, Սփյուռքը շատ կարևոր է Հայաստանի համար, իրոք շատ կարևոր է, և այո, այդ ցույցերն էլ են կարևոր, երթերն էլ, ստորագրահավաքներն էլ կարևոր են,
բայց սփյուռքի դերը նաև պետք է լինի այն, որ այդ մարդիկ այսքան ավելի խորացնեն իրենց ազդեցությունը տեղական ինքնակառավարման ոլորտներում, այսինքն պետք է ձևավորվի մեկ միասնական օրակարգ, ну չեմ ասի Հայաստանի այսօրվա իշխանությունների հետ, այսօր մենք խնդիր ունենք, այո, դառնում դուք ճիշտ նկատեցիք, որ Հայաստանի այսօրվա իշխանությունները այդքան էլ հայանպաստ, հայաստանանպաստ, հա, հայրենանպաստ չեն, ու ոչ միայն այսօրվա, վերջին երևի 30 տարվա իշխանությունների առումով մենք այդ խնդիրը տեսնում ենք այս կամ այն ձևով, այս կամ այն արտահայտմամբ այդ խնդիրը եղել է. Բայց այս առումով Սփյուռքը իրոք շատ մեծ դեր ունի, Սփյուռքը շատ մեծ կարևորություն ունի, անընդհատ Սփյուռքը պետք է իր ազդեցությունը իրենց ապրած երկրներում մեծացնի, և դա ոչ միայն ցույցերի և ստորագրահավաքների ձևով պետք է լինի, այլ նաև ուրեմն քաղաքական առումով ակտիվանալու, քաղաքական դաշտ մտնելու, քաղաքական առումով հզորանալու, որովհետև մենք տեսնում ենք, որ կան այլ երկրներ, որոնք ունեն մեծ Սփյուռք արտասահմանում, և նրանք այդ Սփյուռքը հիմնականում հենց քաղաքական դաշտում է ակտիվանում, օրինակ նույն Իսրայելը, նույն Չինաստանը իրենց Սփյուռքը շատ ավելի ակտիվ են օգտագործում, քան մենք։ Հիմա վերադառնալով այսօրվա իշխանություններին Հայաստանի, այո, դա լուրջ խնդիր է, և այսօրվա մեր իշխանությունները, այսինքն Հայաստանի Հանրապետության թե վարչապետը, թե կառավարության անդամներից մեծամասնությունը, թե այլ ոլորտներում, նո սկսենք նրանից, որ իրանք հիմնականում ոչ կոմպետենտ են, և բոլոր խնդիրների հիմքը հենց դա է, այսինքն նույնիսկ նրանք եթե ինչ-որ լավ բան էլ փորձում են անել, այնքան վատ ձևով են դա անում, որ վերջում հակառակ էֆեկտն է տալիս, դա կարող ենք տեսնել բոլոր ոլորտներում, այսինքն թե կրթության ոլորտում, թե առողջապահության ոլորտում, թե նույն ռազմական ոլորտում, հա, այսինքն նույնիսկ այն հարցերում, որոնք իրենք սենց շատ լավ բան են որոշում անել, իրենք անում են դա այնքան դիլետանտական ձևով, այնքան ոչ կոմպետենտ ձևով, որ միշտ, ну կամ գրեթե միշտ հակառակ էֆեկտն է տալիս, և այո, այսինքն այն մարդիկ, ովքեր ընդհանուր իրադարձություններին տեղեկանում են, հիմնական, չգիտեմ, լրահոսից տեղեկանում են այս ծանոթ բարեկամների ներկայացումով և այլն, այս բոլորը, այսինքն երբ որ Հայաստանի վարչապետը կամ այս կամ այն պաշտոնյան ասում է, որ այո, մենք ճանաչում ենք, չգիտեմ, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը սովետական, հա, այդ գաղութային սահմաններով, այդ մարդու մոտ, այսինքն հասարակ քաղաքացու մոտ դա անկճող, այսինքն զգացողություններ է ստեղծում, անկճող վիճակ է ստեղծում, որտեղ մտածում է, հա, դե վերջ, ուրեմն ճանաչելա, ուրեմն մի բան անելու է, որ մեզ հանձնի կամ պետք է եղած ժամանակ, երբ որ մենք որոշենք դրա դեմ պայքարել, աջակցություն չլինի։ Այս առումով տեսեք, անկախ բան, հասկանալի է, որ դիվանագիտությունը դա ուրեմն սենց խճճված ոլորտ է, և դու չես կարող ասել այն ամենի, ինչ մտածում ես, երբեմն պետք է, այո, խափես, երբեմն քեզ պետք է ավելի թույլ ներկայացնես, և այլը, բայց պետք է լինի նաև ներպետական քարոշչություն, այսինքն ենթադրենք դու բանակցություններում փորձում ես ուսանավել, և ըստ դրա փորձում ես ավելի թույլ դիրք բռնել, բայց քո երկրի ներսում դու պետք է քո բնակչությանը ոչ ուղիղ ձևով, բայց տարբեր կառույցների, տարբեր փորձագետների միջոցով բացատրես, որ ենթադրենք ես այս բանն եմ ասում բանակցություններում, բայց ես դա ի նկատի չունեմ, ես դա անում եմ զուտ այն բանի համար, որ ոնց որ այս պահին ավելի թեթևացնեմ լարումը, այսինքն այս առումով Հայաստանի կառավարությունը աշխատելու շատ մեծ տեղ ունի, եթե իրենք բանակցում են զուտ ժամանակ շահելու համար, այլ ոչ իսկական զիջումների համար, այսինքն եթե իրենք հոգով սրտով հավատում են, որ զուտ ժամանակ շահելու միջոցը այս բանակցությունը, բանակցությունները, այս գործընթացը, իրենք պետք է այլ և այլ միջոցներով բնակչությանը ցույց տան դա, այսինքն հակառակ դեպքում նույնիսկ, ասում եմ, նույնիսկ եթե իրենք փորձում են բանակցել Հայաստանի շահերից, իրենց խոսույթը այնպիսի տպավորություն է ստեղծում հասարակ մարդկանց մոտ, որ ամեն ինչ հակառակ վիճակում է։ Շնորհակալություն, պարոն Իղեզարյան, մենք խոսեցինք Հայաստանի իշխանությունների մասին,
Եկեք մի փոքր էլ խոսենք Արցախի իշխանությունների մասին։ Որքանով է Արցախի իշխանությունների պահվածքը այս իրավիճակում adekvat եւ ինչու Արցախի իշխանությունները չեն փորձում օգտագործել տարբեր միջազգային կառույցներ, չեն հեղեղում նամակներով, չեն հեղեղում դիմումներով, վերջերջը ինչու չեն դիմում ՄԱԿ, չէ՞ որ Արցախը դեֆակտո կայացած պետություն է, գուցե եւ ճանաչված չի, բայց ՄԱԿ-ը նախատեսում է նաեւ նման դեպքեր, երբ որ պետությունը ճանաչված չի, բայց կարող է դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, եթե այնտեղ կա ցեղասպանային կամ ասենք պատերազմական վտանգ։ Շատ լավ, ձեր հարցը մի քանի շերտ ունի։ Նախ կարող ենք հերվից գալ, խնդիրն այն է, որ 30 այս վերջին, հա, անկախությունից ի վեր այդ հարցը անընդհատ արկախվել է, եւ այսօր մենք այս խնդրին ենք բախվել։ Այո, գոյությունից նման պրոցեդուրա, որ անկախության համար պայքարող ժողովուրդները անկախ այն բանից ունեն իրենք պետություն, թե ոչ, կարող են ներկայացված լինել ՄԱԿ-ում, դա մենք քրդերի դեպքում ենք տեսնում, Պաղեստինի դեպքում ենք տեսնում եւ այլն, շատ տասնյակ նման դեպքեր կան, բայց մենք դա արկախել ենք, դա մենք, այսինքն Հայաստանի Հանրապետությունը 30 տարի նո տենց արտահայտություն կա, չէ՞, շունը որ նստում է խոտի դեզի վրա, ինքը չի ուտում, ուրիշներին չի թողնում ուտել, փաստորեն մենք ինչ ենք արել, Հայաստանը չի կցել Արցախը իրեն, չի միացրել Արցախը, չի ճանաչել անկախությունը, չի զբաղվել անկախության ճանաչման գործընթացով, այսինքն Արցախի դեպքում մենք ունենք ոչ դեպի այս ուղղությամբ առաջընթաց, այսինքն ոչ միացման օրակարգն է առաջ տարվել, ոչ անկախության ճանաչման։ Եվ այսօր, այո, դա այդ խնդիրը կա, նույնպես ասեմ, վերջին, ուրեմն պատերազմից հետո, իրոք Արցախի արտգործնախարարությունը շատ պասիվ էր աշխատում, եւ իրոք այդ առումով շատ բաց թողումներ են եղել, այս վերջին մի քանի ամիսներին մի քիչ ակտիվացել է Արցախի արտգործնախարարությունը եւ որոշ աշխատանք արդեն տարվում է, այսինքն ինչ որ առումով ակտիվացել է եւ հույս ունեմ, որ մենք որոշ պատուգներ կտեսնենք, նույն օրինակ եթե նկատել եք վերջին շրջանում Արցախի ուրեմն արտգործնախարարությունը ակտիվացրել է աշխատանքը ֆրանսական տարբեր պարտոնյաների հետ, իհարկե դա քիչ է, իհարկե դա բավարար չէ, բայց բաց թողածը այդքան էլ քիչ չի եւ փուլային է պետք դա հետ բերել։ Ինչ վերաբերում է իշխանություններին Արցախում, այստեղ խնդիրներ, այստեղ էլ է խնդիրը բազմաշերտ, այսինքն նախ բանն է, այսինքն զգուշավորությունն է, մի կողմից երբեմն չափազանց զգուշավորությունը, որը երբեմն չարդարացված զգուշավորությունը, կախված այստեղ, ուրեմն Արցախում օտարերկրյա, հա, ռազմական ուժի ներկայության հետ, ինչ որ մեկը կարող է համարել խաղաղապահ, ну թեև հրճակագրորեն, հա, թեև ըստ պայմանագրերի դրանք պետք է որ լինեին խաղաղապահներ, բայց ես կոնկրետ չեմ տեսնում այդ գործառույթը իրենք չեն կատարում, բայց ամեն դեպքում դա ճնշման միջոց է, դա ռազմական ուժի ներկայացումն է այլ երկրի եւ բնականաբար դա ինչ որ չափով սահմանափակում է գործողությունները։ Կրկնում եմ, որոշ հարցերում Արցախի իշխանությունները առավել քան ուրեմն զգուշավոր են, քան թույլ է տալիս իրավիճակը, այսինքն որոշ հարցերում հնարավոր է ավելի ակտիվ լինել, ավելի բաց արտահայտվել կամ ավելի շատ գործողություններ անել, բայց այստեղ էլի խնդիրն այն է, որ այս վերջին 30 տարիների ընթացքում փաստորեն Արցախի արտաքին հարաբերությունների ոլորտը դեֆորմացվել է, դեգրադացվել է եւ այդ ամբողջ դերը իր վրա փաստացի պետք է որ, այսինքն ոչ թե պետք է որ իր վրա էր վերցրել Հայաստանի Հանրապետությունը, բայց փաստացի չէր կատարում այն ծավալով, որով որ պետք էր։ Եվ ուրեմն թե էլի եմ ասում, Հայաստանի Հանրապետությունը պետքա կամ միացման օրակարգը առաջ տաներ, կամ անկախության, բայց ոչ են էր անում, ոչ են։
Եվ այսօր մենք սենց ասած կոտրաստ աշտակի առջև ենք հայտնվել այն պարզ պատճառով, որ ոչ այն ուղղությամբ ենք ակտիվ աշխատել, ոչ այն մյուս։ Իմ մոտ տպավորություն կա, Դավիթ ջան, որ ոչ միայն 30 տարիներին, նաև այս վերջի 5 տարիներն է գումարած Արցախի հանրապետությունը տպավորություն կա, որ դեֆակտո այո կայացած ինքը պետականություն է, բայց Արցախի իշխանությունները անընդհատ կախյալ էին հայկական իշխանություններից, իհարկե կոռուպցիոն ուրեմն ռիսկերի առումով, եւ ինքնուրույն չմշակեցին Արցախի զարգացման, Արցախի ճանաչման որևէ ուրեմն մոտեցում, որևէ ռազմավարություն, ինչ ասենք, խոստովանենք, որ Հայաստանը չուներ իր ռազմավարությունը արտաքին, սկսած երևի թե 94 թվականից այս կողմ Հայաստան արտաքին գերատեսչությունը որևէ ռազմավարություն չուներ, այսօր էլ չունի, բայց այս իրավիճակում ցավալին այն է, որ Արցախը որևէ ինքնունության նշուլ ցույց չտվեց։ Ինչ է կատարվում այսօր? Այսօր փաստացի կարող ենք ասել, որ Հայաստանի ներկայացուցիչները թե ՄԱԿ-ում, թե ԵԽԽՎ-ում, թե եվրոպական որևէ կամ միջազգային որևէ կառուցում փափուկ բարձի վրա լավել քնած են։ Այսինքն մենք չենք տեսնում որևէ բանաձևով ակտիվ ներխուժում ՄԱԿ, ԵԽԽՎ-ից, ասենք, գալիս է Պոլ Գավանը փախստականների հարցերով, հանդիպում ենք, հանրային դաշտը հանդիպում է, ինչ որ պետք է ասում է, բայց Պոլ Գավանը գնում եւ գրում է այն, ինչ որ իրեն, այսպես ասած, Խավիարի վրա կսած պատմել էր Իլհամը։ Իսկ հայկական պետական կողմից մենք որևէ դրական առումով Պոլ Գավանի օրինակ զեկույցի մեջ չտեսանք։ Վերջերս Պոլ Գավանը նորից այցելեց, հիմա էլ միջանցքի առումով զեկույց պատրաստելու համար մենք նորից հանդիպել ենք, նույնիսկ նա ՄԱԿ ենք առանձին ձևակերպել, պահանջները բավական կոշտ են եղել, հիշեցրել ենք, որ ընդանում է հյուսման միջոցով ցեղասպանություն, հիշեցրել ենք, որ ԵԽԽՎ-ն պարտականություն ունի ուրեմն միջանցքի կարգավիճակը պահպանելու, հիշեցրել ենք, որ Ադրբեջանը լինելով կոռուպցիոն ուրեմն մի օղակ, նաև ֆաշիստական օղակ եւ այլը, բայց մի 23-ի կողմերը, հունիսի 23-ի կողմերը, ինչպես Պոլ Գավան ասաց, իր զեկույց արդեն կհրապարակվի։ Միջալից Պոլ Գավանին Իլհամը թույլ չեր տվել, որպեսզի այդ միջանցքով անցնի, գնա Արցախ, այսինքն փաստացի պետք է Պոլ Գավանը ֆիքսի, որ բացարձակ փակ է այդ միջանցք կոչվածը, բայց կանի արդյոք թե ոչ, այսինքն որքանով էֆեկտիվ են աշխատել հայկական ուրեմն արտաքին գերատեսչական այդ օղակները կամ ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովները, ես ահաբեկած ու խիստ կասկածում եմ, բայց ես ուզում եմ նաև Արցախի իշխանություններին իմ, այսպես ասեմ, մեղադրանքի խոսք ասել, ես իրենց հաճախ եմ ասել, թե բնակարանաշինության առումով, թե ներքին տեղահանվածների սոցիալ-տնտեսական հարցերի առումով, թե կորուստների փոխհատուցման առումով, իրենք պատերազմից հետո բացարձակ չստափվեցին ու չհասկացան, որ Արցախի կորուստի խնդիրը կախվել է, իրենք շարունակեցին ճոխու յուղոտ ապրել այնպես, ինչպես ապրել են միջև պատերազմը, եւ ուզում եմ հասկանալ Բերձորի ու Աղավնոյի տալու մեջ ովքեր էին համաձայնություն տվել, դա էլ հոչեր գրած նոյեմբերի 9-ի թղթի մեջ, այսինքն ինչպես կարող էր Արցախի ղեկավարությունը ինքն իր ձեռքով իր ժողովրդի առաջ փակել կենսական այդ ճանապարհը, այսինքն պայմաններ ստեղծել, որ թուրքը ռուսի անմիջական օգնությամբ այդ կենսական ճանապարհը փակի։ Շատ լավ, այստեղ շատ ճիշտ նկատեցիք, հա, թուրքը ռուսի օգնությամբ, եւ վերջին հետպատերազմյան շրջանում հիմնական խնդիրը զիջումների հետ կապված հետեւյալն էր, որ այսքան Ռուսաստանը որպես միջնորդ, ну, տեղում է գտնվելով, այս զորախմբի տեսքով անընդհատ ճնշումներ բանեցրել է տեղական իշխանությունների վրա, այսքան կրկնում եմ, տեղական իշխանությունները շատ հարցերում շատ չափից դուրս շատ զգուշավորություն կամ չափից դուրս շատ ոչ վճռական են եղել շատ հարցերում, եւ դա դրսեւորվել է նաեւ հենց այդ զիջումների հետ կապված, նույն այսքան հույս ունենալով, թե
որպես միջնորդ ռուսական կողմը մեզնից վերցնում է ինչ-որ զիջումներ, հա, մեզնից պահանջում է ինչ-որ զիջումներ, փոխարենը պետք է որ պարտադրի Ադրբեջանին հետևել պայմանավորվածություններին, պահել պայմանավորվածությունները, բայց դա պետք է ինչ-որ պահից հասկանալ, որ դա չի աշխատում, այսինքն շատ ավելի վաղ, քան նույն Բերձորի և երկու գյուղերի հանձնելը. Դա պարզից էլ պարզեր, այսինքն, չգիտեմ, միայն ամենամիամիտ մարդը կարող էր մտածել, որ Ադրբեջանը բավարարվելու է Բերձորը և Սուսնո աղավնոն վերցնելով, այդ ճանապարհը բաց է պահելու, չի ներխուժելու տարածք և այլն։ Վերջի վերջո մենք գիտենք, այսինքն, ով հետևում է, լավ տեսել է, որ նույնիսկ այն ժամանակ, երբ որ Բերձորն ու երկու գյուղերը մեր վերահսկողության տակ էին, փաստացի մեր վերահսկողության տակ էին, նույնիսկ Շուշիի հատվածում բազմիցս եղել են միջատեպեր, բազմիցս եղել են սադրանքներ, ընդ որում նաև մահվան ելքով, ըստեղ խնդիրը ինչն է, նույն Շուշիի հատվածում, որտեղ այդ սենց չակերտավոր ցուցարարներն էին, հստակ, նույնիսկ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որը խիստ հակահայկական է, նույնիսկ այդ փաստաթղթում շեշտված է, որ պետք է լինի 5 կիլոմետր լայնությամբ ապառազմականացված միջանցք, որը պետք է հսկեն, որի գոյությունը պետք է վերահսկեն, այսինքն հետևեն, որպիսի այն լինի, հենց այդ ռուսական զորախումբը, ռուսաստանյան զորախումբը պետք է հետևի, որ այդ 5 կիլոմետր լայնությամբ միջանցքը լինի։ Այդ կոնկրետ օրինակ այն հատվածում, այդ Շուշի Քարինտակ Խաչմերուկի մոտ, որտեղ այդ չակերտավոր ցուցարարներն էին, այդտեղ ադրբեջանական, հա, ադրբեջանցի զինվորների և ճանապարհի միջև ընդամենը 3-4 մետր հեռավորություն էր, ոչ թե կիլոմետր, այլ մետր։ Հիմա այս հարցում մենք տեսանք, որ ռուսաստանյան կողմը փաստացի կամ անզոր է, կամ փաստորեն հանցագից է, այսինքն դատողությունները այս հարցում կարող ենք թողնել ուրիշներին, բանը Էպիկուրյան հայտնի երկընտրանքին, հա, այսինքն կամ անզոր են, կամ ուզում են, բայց չեն կարողանում, կամ չեն կարողանում, այսինքն անզոր են, այսինքն կամ էլ հանցագից են, երկու դեպքում էլ դա շատ բան չի փոխում, այսինքն երկու դեպքում էլ մեզ համար վատ է դա։ Հիմա, այո, զիջումները բերելու են ավելի շատ պահանջներ, զիջումները բերելու են նոր զիջումների, և վերջին երկու տարին, միայն, այսինքն 2.5 տարին միայն դա են ապացուցում, որ ինչքան էլ դու զիջես, փորձես կշտացնել, չի ստացվելու, որտեղ այո, ինչպես դուք էլ նկատեցիք, Ադրբեջանը ստանդարտ, այսինքն դասական ֆաշիստական պետություն է, այսինքն ոնց որ օրինակ ֆաշիստական Իտալիան էր 30-40-ական թվականներին անցած դարի, տիպիկ կրկնում են նույն քաղաքական ուղեկիցը, ուրեմն Ադրբեջանը, և Ալիևն էլ ավելի է ոգևորվում, այսինքն այստեղ երկու խնդիր կա, Ալիևը ոչ միայն սեփական ժողովրդին բանունի ցույց տալու, որտեղ մեծ հաշվով ինքը այդ երկիրը ժառանգություն է ստացել և մեծ հաշվով թքած ունի այդ բնակչության վրա, այստեղ շատ ավելի մեծ խնդիր կա իր շրջապատի, իր այդ ուրեմն թիկնազորի, հա, այդ շքախմբի հետ կապված, որոնց ինքը բան ունի ցույց տալու, բան ունի ապացուցելու, և սենց ասած չի կարող հետ կանգնել, և անընդհատ մեծացնում է իր պահանջները։ Ալևը նաև ունի պարտավորություններ վերցրած թե տարածաշրջանային տարբեր ուժերի, թե արտատարածաշրջանային տարբեր ուժերի նկատմամբ, և պարբերաբար պետք է դա էլ ցույց տա, որ անում է դա ուղղությամբ աշխատանք, այսքան ավելի կարճ կապելով, դու ինչքան Ադրբեջանին զիջումներ արեցիր, այնքան ինքը շատ է պահանջելու, և թե Բերձորի և երկու գյուղերի դեպքում, թե ավելի ճիշտ հեռու չգնանք, հենց պատերազմը, հրադադարը, զինադադարի զինադադարի հաջորդ օրերին մենք տեսանք խծաբերդի իրավիճակը, երբ որ հայերը էլի հույս ունենալով, որ պետք է ռուսաստանյան ուժերը իրանց ոնց որ փոխարինեն այդ հատվածում, և այլն, հանձնեցին, իհարկե այստեղ մեղ
Kipajin ca naev et hățaberti pașpan neriv, ofker zinvați linele of handerts, tens heștu hangist, irens tavapes, nu irensis tavapes kich, aderbejdjansk nerin hazdavețin, bai sa uriș cantire. Մենք նույնը տեսել ենք փառուկ քարագլխի հատվածում, մենք նույնը տեսել ենք այս առաջին փորձը, երբ որ փակեցին ադրբեջանցիները դեկտեմբերի սկզբին, հայկական կողմը համաձայնվեց ինչ որ որ Կաշենի հանքավայր ինչ որ խումբ այցել է ադրբեջանական, բնականաբար էլի ռուսական միջնորդությամբ, ռուսաստանյան միջնորդությամբ, բնականաբար սա ավելի գրգռեց ադրբեջանի ախորժակը։ Եվ նույնիս բլոկադայի ընթացքում երկու անգամ հանդիպում եղել է ռուսաստանյան միջնորդների մասնակցությամբ Ստեփանակերտի Բաքվի, այսինքն Արցախի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների միջև, երկու անգամ էլ ինչ որ զիջումների պայմանավորվածություն եղել է, բնականաբար ադրբեջանցիները ստանալով զիջումները չեն կատարել իրենց մասը պարտավորությունների, բնականաբար ավելացրել են պահանջները։ Եվ դա շարունակվելու է, այսինքն կոնկրետ Ադրբեջանի դեպքում անհնար է հասնել որևէ խաղաղության, որևէ բարի դրացիականության զիջումներով, դա վերաբերում է և Արցախին, և ընդհանուր Հայաստանին։ Ես մի, դուք պարզապես այդ գյուղերի մասին, որ խոսեցիք, ես այսպիսի մի հարց առաջացավ, այդ Միջանցքի վրա մի քանի գյուղ կան, որը որ կտրված են և Արցախի հին մակամ մասից, այս պահին և Հայաստանից, որևէ տեղեկություն կա այդ գյուղերից, կամ ով է կապը պահպանում, Արցախի իշխանությունները հետևում են, չեն հետևում, թե բացարձակապես գաղափար չունեք ինչ է այնտեղ կատարվում։ Հա, դե բնականաբար կապ պահպանում են Արցախի իշխանությունները, այսինքն տեղում գործող բոլոր կառույցների հետ կապը կա ըստ այդ բնագավառների, այսինքն չգիտեմ, կրթության, ոստիկանության եւ այլ բոլոր ոլորտների հետ համապատասխան բաժինները կապ պահում են։ Այո, այդ չորս գյուղը իրոք շատ խիստ ծանր պայմաններում են, այսինքն մեծ շենը, հին շենը, լիսագորը, սրանք ուրեմն ինչով է բարդ էս գյուղերի վիճակը, հաստացի երկու կողմից փակեն, այսինքն իրանք հնարավորություն չունեն ոչ Ստեփանակերտ գնալ, ոչ Գորիս, նույն ինչ որ առանձին աշխատանք տարվում էր ժամանակ առ ժամանակ այդ գյուղերից դեպի Ստեփանակերտ, դեպի ուրեմն Գորիս տեղաշարժ ապահովում էր նույն այդ ռուսաստանյան զորախմբի մասնակցությամբ կամ կարմիր խաչի մեքենաներով, այսինքն այդ 4 գյուղ են, խոշոր գյուղեր չեն, ուրեմն ոչ Եղցաղը, ոչ Լիսագորը, ոչ Մեծ ու Հին Շեները, այտենց շատ խիստ մեծ գյուղեր չեն, շատ մեծ ենթակառուցվածքներ չունեն, եւ իրենց կապը, այդ 4 գյուղերի կապը միշտ եղել է կամ Գորիսի հետ, կամ Ստեփանակերտի, այսինքն հասկանալի է, կամ մոտավորապես նույն հերավորության վրա են, եւ որպես մոտակա քաղաք այդ երկուսն են եղել, այսինքն թե այսքան հատեղում կան ինչ որ փոքր բուշկետ կա կամ ինչ որ կրթական եւ այլ, այսինքն դպրոց կամ ոստիկանություն, բայց հիմնականը մեծ հարցերով մոտակա քաղաքները Գորիսն ու Ստեփանակերտն են, որոնք երկուսն էլ մոտարապես նույն հեռավորության վրա են գտնվում եւ մարդիկ հիմնականում ընդդեղից են օգտվում, թե առևտրի առումով, թե ուրեմն բժշկական օգնության առումով եւ այլն։ Հիմա փաստորեն դե 4 գյուղը իրոք շատ խիստ ծանր պայմաններում են հայտնվել, իհարկե տեղում ինչ որ ձևով պաշար, ուրեմն պաշար հավաքված կա որոշ ժամանակ դիմակայելու, բայց դե բնականաբար տոտալ բլոկադայի մեջ են իրենք, այսինքն նույնիսկ ուրեմն այն այդ գործառույթը իրենց վրա վերցրած, հա, ռուսաստանյան այդ զորախմբի ներկայացուցիչները չեն կատարում այդ գործառույթը։ Հասկանալի է, պարոն Եղիազարյան, մեզ շատ քիչ ժամանակ է մնացել, մոտ 3 րոպե, ես առաջարկում եմ ևս մեկ փորձենք հեռախոսազանգ ընդունել, ևս մեկ հեռախոսազանգ, բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ, խնդրում ենք կարճ, այո, լսում ենք ինձ, այո, այո, լսում ենք, շնորհակալություն, դուք վերցրեցիք իմ զանգը,
Բարոժանյան, եւ լսում եք? Այո, այո, դուք եթերում եք։ Այո, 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 ես ուրքից եմ խոսում հիմա, եւ ուզում եմ իմանալ այս ձեր հյուրերը, որ Արցախի վիճակով բոլորս ենք անհանգստացած, բայց խնդիրն է, որ նախ Արցախի ժողովուրդը պիտի շահագրգռված լինի։ Նախ Արցախի ժողովուրդը պիտի շահագրգռված լինի, ոգի կանգնի։ Սամվել Բաբայանի նման քաչ, այսինքն քաչ տեղյակ, կարող ունակ մարդը գնացել է այնտեղ, հավաքվել է քանի հոգի։ Սա շատ ցավալի բան, նա կարող մարդ է, նա կարող է բաներ անել։ Եվ երկրորդը, Հայաստանի մասին երբոր խոսք է լինում, բոլորիս աչքի առաջ տեսանք այդ Վիտանի Բալասանյանի վերաբերյալ նրա նմանների ղեկավարության Արցախի, ինչպես չեն իրենք չեն ուզում, որ վարչապետի հետ ինչ խոսքեր են ասում, չի կարելի, չէ՞։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ, հասկանալի է մոտեցումը, պարոն Եղեզարյան, ձեր եզրափակիչ խոսքը, իրոք Սամվել Բաբայանը փորձում էր այդ ինչ որ բաներ անել, ոնց որ ընդհանրացնելով էս ամբողջ աշխատը, այո, ոնց որ արդեն մի անգամ մենք նշեցինք, Արցախի ժողովուրդը 4-5 հոգի չեն, եւ այսինքն տարբեր մարդկանց արածները չեն կարող հանդիսանալ, ուրեմն դատավճիռ, հա, մյուս մարդկանց համար, այսինքն չգիտեմ, եթե 10 հոգի հավաքվում են Պուտինի նկարը պարզում են, դա չի նշանակում, որ մնացած 120,000-ը կամ 119,090-ը նույն մտածելակերպ ունեն, այսինքն նույնը վերաբերում է բոլոր այլ հարցերին, այդ նույն ձևով կարող ենք, չգիտեմ, Վաշինգտոնում էլ տեսնել մարքսիստների ցույցեր կամ Լենինգրադ, Պետերբուրգում էլ, Երևանում էլ, այսինքն ստեղ կարևորը հասկանալն է, որ Արցախի ժողովուրդը, այսինքն Արցախի բնակչությունը հայ, այս պահին մեծ ամասամբ պատրաստ է դիմագրավելու նաև ռազմական առումով, բնականաբար ռազմական տեսակետից, հա, տեխնիկապես էլ, քանակապես էլ զիջում է Ադրբեջանին, բայց այս պահին, ուրեմն հաշվի առնելով այն, որ մեզ սպասում են քաղաքային մարտեր, անտառային մարտեր, թշնամու գերակայությունը այդքան սաստիկ չի լինելու, եւ ես վերադառնալով էլի վաղի 90-ականներին, նույն մոտավորապես նույն իրավիճակն է, երբ որ Հայաստանի իշխանությունները այս կամ այն պատճառով, ну, ինչ որ չափով խոչընդոտում էին նաեւ Հայաստանից օգնության, նաեւ թվում եվրոազմական օգնության գնալուն, բայց փաստացի մենք ուրեմն նույն իրավիճակում ենք, եւ տեղական, ուրեմն ինքնապաշտպանական ուժերը հաստատ ինչ որ ժամանակ կձգեն, մինչեւ Հայաստանից էլ կհասնի օգնություն, եւ դա լինելու է, եւ ուրեմն սենց ասեմ, պատերազմ հաստատ լինելու է, պատերազմը չի էլ ավարտվել մեծ հաշվով, ուղղակի սենց դանդաղ փուլ է տեղափոխվել, բայց նաեւ ակտիվ փուլ կլինի վաղ թե ուշ։ Շնորհակալություն, ես էլ եմ համոզված, որ պատերազմի դեպքում Հայաստանից անպայման օգնություն կլինի, եթե ոչ պետական մակարդակով, գոնե ուրեմն կամավորական մակարդակով, իմիջիայլոց այդպես էր նաև 91 թվականին։ Ես ուզում եմ ավարտել հաղորդումը, Մարիամ, եթե որևէ բան ունես ավելացնելու, խնդրեմ։ Ես իմ ժողովրդի պաթետիկ եմ ասելու, Դավիթ, գիտեմ դուք պաթետիկ չեք սիրում խոսքը, բայց ես կասեմ այն, ինչ որ զգում եմ, երեկ մի մեծ հայուհու հետ եմ հանդիպել, զրուցել, ես որքան էլ որ օղակը թվում է թեթրքական մեր կողմ, մեր շրջապատում մեզ նեղում է, եւ մենք էլ բավական բաժին-բաժին եղած ենք, ցակուցրիվ եղած ենք, բայց ես անթադ հիշում եմ իմ տատիկի խնոցին, Բանանց գյուղում, Թուրքի ձեռքին է, խնոցին խփելուց թանը այնքան էին խփում, որ կարաքի յուղի այդ հատիկները միանում էին եւ ամբողջություն էին կազմում, այո, չգիտեմ քանի լիտրանոց խնոցուց ինք մի մեծ բռունցք կարաք էր ստանում, առանց թան կարաք չի լինի, բայց կարաք մենք ունենք, եւ ես վստահ եմ, որ այդ կարաքն էլ գալու է եւ փրկելու է Արցախը
այս իրավիճակում եւ Հայաստան աշխարհն է փրկելու այս իրավիճակում, միայն ես չեմ հասկանում ինչու հետո թանն է իշխանավոր դառնում Կարաքի գլխին, այն ինչ որ եղավ 94 թվականից այս կողմ։ Այս անգամ վստահ եմ, որ մենք մեր հայրենասիրական պոտենցիալ ուժը կկիրառենք, որպեսզի իշխանական շերտում նստեն պետականամետ մարդիկ, պետականամետ հայեր։ Այսքանը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն բոլորին։ Ինձ մնում է միայն ավարտել հաղորդումը, անդրադառնալով Սփյուռքին, ես ուզում եմ ասել, որ երբ որ ուրեմն զբաղված եք ձեր առօրյա գործերով, մի մոռացեք, որ Արցախում շրջափակում է, բլոկադա է, պատերազմ է, փաստացիս թե կու սարը, այ եղանակով, այո, եւ ուրեմն մտածեք, արդյոք դուք այն ինչ որ պետք է անեիք Արցախի համար, դուք արդեն արել եք կամ անում եք կամ հոգնել եք այդքան, անպայման մտածեք այդ մասին, եւ ես հուսով եմ, որ մարդիկ, ովքեր հոգնել են այդ ամենից, այդքան էլ շատ չեն, ավելի կերակշեն այն մարդիկ, ովքեր չեն հոգնել եւ պատրաստ են միջև վերջին կաթիլը ուրեմն օգնել մեր հայրենիքի վերածնմանը։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք եւ միջև նոր հանդիպում։